Ինքը օծեր կամ դե աշխատենք շատ զգուշ ելենք, մինչև թունել հասնելը, մինչև մետրո հասնելը։ Պետք է մեր ոտքերի տակ նայենք, սա քարի խոտ է։ Այս ճանապարհը այնքան քարքարոտ ահավոր է, օծանոց է պրոստը, կապը վատ է բռնում, թե թունել մտնելուց, թե թունելից դուրս, որ մեզ մի բան կծեց, մի բան եղավ, դժվար թե մենք կարողանանք ձեռքի տակ ունենանք ինչ-որ մի բան, որ առաջի օգնություն ցույց տանք եւ տանք ինչքան հնարավոր է։ Մեր հետևում գտնվող այն սպիտակ շենքը տեսնում եք, այդտեղ պետք է բարձրանանք, հենա ժողովուրդ։ Մենք արդեն թունելը գտանք։ Ես պետք է սենց բաներ անեմ, հա, որ տենամ տակերը օծ չկա։ Որտեւ այնով հայտարարություն են տածել, որ օծերի սեզոնը բացված ենք համարում, իմ գալը ու օծերի սեզոնը բացված է համարում։ Արագ ենք անցնում։ Զուտ հետաքրքրությունից ելնելով, ուզում եմ որպես էքստրասենս մենք միասին մտնենք այստեղ, ինչի՞ չէ միասին ծես անենք մոգական, ինչի՞ չէ կանչենք հոգի, դիմենք այստեղի տարածքի հոգիներին, եթե այդպիսի կան իրոքից, ես հետս ընծայել եմ բերել, ծեսել եմ անելու, հին մոգական գիրքներ եմ բացելու, չգիտեմ ես ուր եմ գնում, ինչ կտեսնեմ, ինչ կկատարվի, ասեմ իմացեք մի բան, չի բացառվում, որ այստեղ կան հոգիներ, բայց եթե այստեղ սովորական մարդիկ են մտնում, տարածքը չի լինում ոչ մի տեսակի յուրահատուկ, ոչ մի յուրահատուկ բան չի կատարվում, բայց երբ որ տարածք ներախուժում ուժեղ էներգետիկ դաշտով մարդ, ոնց որ ես էքստրասենս, մոգ, մեդիում, տարածքի հոգիները կարան իրancs պահեն լրիվ ուրիշ ձև։ Ամեն ինչ կարա խախտվի, կարա մեր նկարումների հետ ինչ-որ բան տեղի ունենա, տեսախցիկը չմիանա, ձայնը չգրի, խշշոց գա, կարող է եւ իրոքից հոգի տեսնենք։ Դե եկեք վերջապես միասին ներս մտնենք, տեսնենք ինչ ա կատարվելու։ Ինձ շատ հետաքրքիր է, քա լույսը, ահա, մեզ պետք է լույսը, որտեւ առանց լույսից թե չենք կարող, ժողովուրդը լիարժեք մթությունը առաջինը կգնամ, որ մարդ էս ինչ որ մի բան զգամ, որ պետք չի մի տեղ։ Օ, ժողովուրդ, չկա սենց բան։ Օ, ժողովուրդ, ոնց որ սառնարանի դուռ են բացել ու փչում են վրա։ Սենց սառ, չկա սենց բան։ Հիմա շատ շոկ է, ժողովուրդ, ես այդտեղ կանգնած ներս չեմ մտել ու իմ վրա նենց սառն է փչում։ Եկեք։ Ամեն ինչ օքեյ է։ Գելե գլեթանք տենանք ինչ հետաքրքիր բան ա մեզ սպասում։ Այ։ Օրա գնալով սառում է։ Մի երկու քայլ առաջ ես անում, վсё։ Խոսքը ահավոր է։ Արի ընկեր։ Այս սեներ է գալի։ Աղբերական էլ չեմ կարող առաջ գամ։ Քիչ ես կարող։ Լուրջ եմ ասում, կանգնել էլ չեմ կարող։ Հա դե լավ է, ինչից ես վախենում։ Ժողովուրդ ջան, ինչ անենք, ընկերներից մեկը չգիտեմ հետ ինչ կատարվավ, տագնապ սկսվավ, մոտը թողեց մեզ գնաց, ես մենակով էի երկար ժամանակ ճանապարհ գնում, ագին։ Նոր ընկերներիցս մյուսը եկավ մոտիկացավ ինձ ու մենք շարունակում ենք։ Ես ընդհանրապես չեմ վախենում, ես չէի, ամեն կողմից ինչ որ մի բան կարայի սպասեի, որ կարար ինձ մոտիկանար, բայց դե չգիտեմ։ Ընդհանուր ամեն ինչ հետաքրքիր է գնում սկզբից։ Դե մենք ծես ունենք անելու ստեղ, մենք հոգիներ ունենք կանչելու։ Վիդեոյի մեջ չգիտեմ այդ մասը երևաց թե չէ, ստեղից մի քիչ հետ, մի քանի մետրներ են կողմում, երբ որ ես ասեցի վիդեոյի մեջ ու վիբրացիաները շատ ցածր է, էներգետիկ դաշտը ահավոր վատն է։ Դրանից հետո սկսեց ընկերներից մեկը վատանալ ու հրաժարվեց մասնակցել, որ ամենաշատը երևի ինքն էր ոգևորված այս նկարահանումով, այս տարածքը հաճախելով, բայց ինքը թողեց գնաց։ Բայց իրականում շատ բարդ ենք եկել, ժողովուրդ, լիքը օծեր ենք տեսել այդ մի կողմ։ Ստեղի սառնությունը ահավոր, տարածքը անհայտ է, որտեղից ինչ կարա դուրս գա։ Տեղից կարծես ճանապարհը կիսվում է։ Ահա։ Ընդունված մագիայի մեջ գիտենք, որ խաչմերուկներին ծես է իրականացվում մոգական, եւ եթե այստեղ ունենք հետաքրքրություն եւ մեր հետաքրքրությունը կայանում է նրանում, թե այստեղ կա ինչ որ մի բան թաքնված, կա մեկը կամ ոմանք, ովքեր հետևում են մեզ կողքից, նայում են մեզ, մենք իրենց չենք տեսնում, այս պարագայում էս էլ դեպք չի, ես լինելով հայտնի էքստրասենս, փորձեմ հասկանամ, այս տարածքում լավ ինչ որ մի բան այն չի, թե ամեն ինչ իրականում նորմալ է։ Մենք հիմա կփորձենք ստեղ ծես իրականացնենք, այս մեզ ընդամենը խմիչք է պետք, կանգ չենք առնելու, ուղղակի որպեսզի կանգ թե այն կողմ։ Դա էս արդեն Արմ, դու ես։ Վայ, չես պատկերացնի, ստե ինչ ձեն ասես, էլ շողք, էլ կամերան, GoPro-ն ինքն իրան անջատվել էր։ Անես պահի ախպերս։ Օրը գիտես ինչ ճնշող զգաց որ դա վերևը սերտ է սա, այստեղ վերևը։ Так, հիմա ամեն ինչ արագ ենք անում, ուրեմն այդ օրը կամերա նրա այ քեզի բան։ Այն մի ֆարես այն մի կամերան անջտվում է, այս մի կամերան ինքն իրան շտատիվը շուռա գալ ընկնում է հենած տեղից։ Ես էլ ոնց սրան հենեմ։ Էս տենամ էս հոգիները խի են սենց բաներ անում։ Որ ջան, այս ամեն ձևի ին վրա լույս են պահել։ Մենք գնում ենք առաջ։ Փորձենք դեմերս նայենք, ինչ որ բան է դեմեր, սա քարը սովորական։ Մենք ենք գետնի տակ ու գնալով ավելի ահավոր է, սա ահավոր է դառնում ու ահավոր սառն է դառնում։ Հա։ Ահավոր են խոսքը չի։ Ես էլ զգում եմ, որ что-то գնում ենք թունելի ուղիղ, բայց իջնում ենք գետնի տակ ու ավելի վերևին, որ կառուցին էլ ես նայում, զգացվում է, որ գոլորշին, որ բերանցից դուրս է գալի, արդեն հասկանում ենք ինչքան ցուրտ է, թե ինչ էր կատարվավ ստեղ։ Դե հիմա բան նորմալ անեն։ Լսուս, ինչ որ բան եմ լսում։ Ես չգիտեմ, ես իմ զգայարաններով ստեղից ինչ որ մի բան էի լսում։ Ես չգիտեմ, օքեյ ա թե չէ։ Հələ նայեք ինչ ա կատարվում, էլի։ Նայեք, ժողովուրդ, իմ հետևն եմ ցույց տալի։ Ահա որ է։ Ես սենց ասեմ, ինձ այսքան հետաքրքիր չէ, իբր վաու, սենց տարածքի միստիկան, ինչքան որ այն ինչ որ ես զգում եմ որպես էքստրասեն։ Չգիտեմ, ոչ միշտ այն զգայարանները ինչ ստեղ մտել եմ, ամեն վայրկյան լարված։ Լուրջ եմ ասում։ Դուրս գանք, ախպերս։ Դե մի քանի հատ ճանապարհներ էլ կար կիսվող։ Ահա որ է։ Պետոգրամա է, էլի, մագический, ինչ որ տեսակի ծեսեր են երևի թե իրականացրել։ Դե իզուր չեմ ասում, որ ստեղ մի բան նիտո է։ Ստեղ Ես չեմ հասկանում, մի տե սառն ա, մի տե տաք ա։ Պետք է ձեներ։ Այդ շվշվոցը լսում ես, ինձ ոնց որ մեկը շվցնում ա, լսուս։ Չեմ չոքա։ Բայց դու արի, էլի։ Կարող ես գաս, օքեյ, հա։ Լավ, իջանք։ Սպասի մի հատ GoPro-ն տենամ, մի վայրկյան կնկարի, ստեղ գեցիկա է, որ մարդ պիտի մեռնի։ Մարդ պիտի մեռնի, նոր զգային ինչ որ զգում ա ստեղ։ Լուրջ եմ ասում, ուզում եմ լռեմ։ Ասես, зарядքեն 26% հելավ, 9% էր, աբսուրդ։ Հիմա կամերան հակառակ ա թեքվե, հիմա դառավ 16%-ի։ Հիմա նորից մի տոկոս ա դառել։ Ես մենակ ինձ ասեստերին ուրախ չի ստետենա։ Մի խորացի, ես պրոստ ուզում եմ այս տարածքից դուրս գամ։ Ու ոչ մի բան չեմ ուզում, խոսամ ընդհանրապես գնաց։ Հետաքրքիր է, տեն ես որ տեսնում ենք այս սարդին, սա կարա և ուղղակի սարդ նկարված լինի, բայց կարա և հին աստվածներից ունենք նման երևույթ, որը պատկերված ա եղել հնում սարդը նման ինչ-որ պատկերով։ Ոնց որ ցանկություն չունենամ, ոնց որ սենց շատ ուզենամ հետ գնամ, ես չգիտեմ, вообще սովորական տարածք ա, ինչ ես ինչ կա ստեղ։ Պրոստը չգիտեմ։ Իմ նկարում ես, իմ կարծիքով ընդ ինչ որ մեկը կա, դու զգում ես հետի։ Ապա զգում եմ, որտեղ մեկը մազեր է խաղում։ Որ մեկը կանգնած ա։ Ու գիտես ինչ ա, ես ուզում եմ իմ զգայանները որ տենում եմ, նկարագրեմ, դու կարող չտենաս։ Նայ, շատ լայն թիկունք ունի, շատ մեծ ուսեր, չափերը բավականին մեծ է, ունի մեծ գլուխ սև, աչքեր, բերան չունի, ութոտնուկի նման ունի մի քանի վերջույթներ, թևեր, եւ սենց ոնց որ իր մեջ որ խորանում ոնց որ դատարկություն լինի ու ինքը ոնց որ կանգնած լինի այնտեղ ինչ որ ոնց որ ճանապարհը փակի вообще։ Ոնց որ ասի եթե սովորական մարդ լիներ այստեղ շրջող, ինչը որ շատ են արել, ոչ մի արտասովոր բան եւ ոչ մի տեսակի խնդիր, բայց ինձ զգուշացնում է, որ իմ էներգետիկ դաշտը այնպիսին է, որ ես ստեղ եկել եմ ոչ մենակ, ես եկել եմ ինչ որ իմ հետ հոգիներ են բերել, թե ինչ, եւ այդ իր տարածքի համար բարենպաստ չի, ինքը տարածքի տերն է եւ ինքը չի ուզում, որ ես ճանապարհը շարունակեմ։ Այսինքն ինքը բարի ձևով ասում ու շնորհակալություն հայտնում իմ թողած ընծայի համար, այն կոնյակը որ լցրինք, հիշում ես։ Ուղղակի ինքը խնդրում է, որ ես առաջ չգամ, որտեւ ուզեմ չուզեմ իմ ուժով, իմ ներկայությամբ, քանի որ իմ էներգիան իր էներգիա չի բռնում, այդ իր համար խնդիր է լինելու իր տարածքի։ Այսինքն հասկացանք միտքը, սովորական մարդանցներ խնդիր չէ, ես լինելով էքստրասենս տարբեր տեսակի հոգևոր աշխարհում հոգիների հետ աշխատելով, ստեղ բերում եմ լրիվ իր հետ չբռնող էներգետիկ դաշտ եւ ինքը խնդրում է, որ ես պրոստը հանգիստ ձևի հետ գնամ։ Որ չեմ շարժվում, գնացինք հետա։ Այն որ լրիվ պատահական պորտալում էի հայտնվել ու որտեղ չգիտեմ ինչ աննորմալ երևույթ ուժեր, երևի լքված տարածքի տերներ, ուներ իր պորտալը, իր աշխարհից էս աշխարհ մուտք գործելու տարածքը իր ու իր ընտանիք հոգիների համարում, ընտանիք էր համարում, եւ ինձ պրոստը հասկացրեց, որ ինքը իմ հետ խնդիր չունի, ուղղակի չէր ցանկանում, որ ես առաջ գնայի հենց այդ տեղով։ Կարայի ցանկացած տեղ տեղերով ֆռա եւ այդ մենք արեցինք, ուղղակի հետաքրքիրն էր, որ այդ աստիճաններով բարձրացանք, ոչ մի բան օքեյ, իսկ հենց այդ ներքևով փորձեցինք տենց առաջ գնանք, ինքը պրոստը կանգնավ ու բացատրեց, որ ես իմ էներգետիկ դաշտով եթե ոտքս հատեմ այդ պորտալին, պորտալը կթուլանա։ Եւ իր համար խնդիր ա լինելու այստեղ գալ հայտնվելը։ Դա լրիվ նորմալ է, երբ որ էքստրասենսը մտնում է մի տարածք, որտեղ կան նման պորտալներ, դրանք քանդվում են, ինչ ես միշտ եմ արել։ Ես պրոստը չուզեցի կոնֆլիկտ ստեղծեի ու